Պարոն Ավետյան, այսօր այստեղ ի՞նչն է ձեզ այստեղ բերել, ի՞նչ պայքարին միանալու նպատակը որն է։ Ընդհանրապես մենք բոլորս պետք է ունենանք մեկ նպատակ, որ պայքարենք հանուն Հայաստանի, հանուն Արցախի, որովհետև այս իրավիճակում մենք դեռ մենք արդեն կորցնում ենք Արցախը ամբողջությամբ, չնայած 70%-ը արդեն կորցրել ենք, մյուս 30%-ն էլ հետ կորցնելու վտանգի տակ է։ Հիմա վճռական պահ է, որ պետք է ժողովրդը բոլորով միասին պայքարեն դրա դեմ։ Ես չեմ ասում անձանց դեմ պայքարեն, կամ ես չգիտեմ այս նախարարի, այն պաշտոնյայի, իմ համար դա չի նպատակը, կամ չեմ ասում պաշտպանենք ինչ-որ քաղաքական ուժի, ոչ, մեր պաշտպանությունը հենց Հայաստանի, մեր երկրի փրկության հարցն է, որը որ պետք է պաշտպանենք։ Հիմա այս դեպքում եթե տեսնում ենք մյուս կողմում լուրջ վտանգված է, ուրեմն պետք է դեմ գնանք, չթողնենք, որ այդ գործողությունները կարան իրականացնեն ու ամբողջովին ազգը դառնա համախմբված պայքարեն զուտ մեր երկրի ու Արցախի փրկության համար։ Մեր նպատակը դա անձնական որևէ մեկին սատարելու կամ որևէ մեկին դեմ գնալու, այդ նպատակը ես չունեմ։ Հանրությունը նշում է, որ իրենք հիմնականում այստեղ գալիս են այն հայտարարությունից հետո, երբ Նիկոլ Փաշինյանն ասաց միջազգային հանրությունը Արցախի մասով, կարգավիճակի մասով ասում է, որ նշաձողի չեսնեք։ Ասում են, որ դրանից հետո վտանգվելու է Սյունիքը, նաև Գեղարքունիքի մարզի մասով կարող եք ասել, Սև լճի օրինակը ունենք։ Այո, ես էլ եմ կողմ, հենց այդ արտահայտությունից, հայտարարությունից հետո մենք բոլորս հասկացանք, որ գնում ենք կործանման արդեն ու բոլոր պետք է դեմ գնանք, այդ չթողենք այդ իրականացի։ Նաև Արցախը կորցնելը շատ մարդ չեն պատկերացնում, ուղղակի մտածում են, որ ասենք եթե Վարդենիս ցա Արցախը իրան համար ինչին է պետք, դա բոլորին չի վերաբերում, ուղղակի ցավոք սրտի այդ տիպի մասսա շատ կա մեր ազգի մեջ, որ ասում անդեղ ինձ հետաքրքիր չի, բայց չեն հասկանում, որ Արցախը կորցնելով արդեն Վարդենիս համայնքը դարավ սահմանամերձ, Կութը, Նորաբակը, Վերին Շորժան, Սոտքը, Ազատ, այդ գյուղերը ամբողջովին վտանգի տակ է հիմա, նոր հասկանում են, որ արդեն հետի ինչ է։ Հիմա էլ ցավոք սրտի Վարդենիսը հայտնվելով այդ վտանգի տակ, մարտունին չի հասկանում, որ հիմա ինչ է կատարում, որ հաջորդը այդ վտանգը ունի մարտունին, Սևանա լիճը գնալով, ասենքս ամեն մեկ եթե մտածի կոնկրետ իրան գյուղի մասին, ուրեմն մենք տենց մանր-մանր կորցնենք Հայաստանը, իսկ մարդիկ էլ եթե իրան կարողանան որևէ ազդեցություն ունենան, որևէ բան կազմակերպեն ու այս դեպքում էլ իրանք պասիվ մնան, հենց այդ պասիվությունը ես էլի համարում եմ դավաճանություն։ Եթե կան իրանք ակտիվ լինելով ի նպաստ հայրենիքի որևէ գործողություն անեն, ուրեմն պարտավոր են անեն։ Շատերը նաև թիմ ընտրությունների արդյունքներն էին դրա հետ կապում, ասում էին, որ ցանկանում է այս իշխանությունը, ցանկանում է մարզերում, մեծ քաղաքներում, խոշոր քաղաքներում ունենա իրենց մարդկանց, որպեսզի այդ ընդվզումների ժամանակ, այսինքն վարչական ռեսուրսներ հանկարծ չկիրառվեն, եթե ընդդիմադիր մեկը լինի քաղաքապետ կամ մարզպետ, իրենք ժողովուրդ այստեղ չբերեն։ Դե հենց Գերամասար համայնքը դուք շատ լավ իմացաք ինչի համար խոշորացրեցին Միացին Վարդենիսին։ Հիմնական նպատակը ես որպես լինելով ընդդիմադիր համայնքի ղեկավար ինձանից ազատվելն էր։ Էդի արեցին, այդ ծրագիրը իրականացրին, դե մենք էլ էլի մեր ակտիվությունը ունեցանք, ճիշտ է ինձ, այդ համայնքի ղեկավարը բացարձակ չափանիս չէր, ոչ էլ ես այդ ձգտումը ունեի, նույնիսկ չուզեցի էլ թեկնածու դնեմ, լավ իմացաք։ Դե մենք էլ սատարեցինք, այս դեպքում արդեն տես թիմ ընտրություններում այդքան քաղաքական հարցերը կարևոր չի, ինչքան անձի, որը որ կարա համայնք ղեկավարի, կարա լավ մոտեցում ցույց տա համախմբի ժողովրդին ու քաղաքականության, մի քիչ պետք է այդ գյուղական վայրերում այդքան կարևորություն չդնեն, էլի։ Եվ Ահարոն Խաչատրյանին սատարեցինք, այս չեմ ուզում խոսամ իրան քաղաքական հայացքներից, որովհետև դա իրան տեսակետն է, չեմ էլ կարևորում, թե ինքը ինչ տեսակետ ունենա, բայց ինքը որպես լավ մարդ, որպես պատրաստ ղեկավար, ես իրան այդ ձև ճանաչել եմ, որովհետև մենք եղել ենք համայնքի ղեկավար, ինքը Տորֆավան գյուղում, ես Գեղամասարում, մենք շփվել այդ մարդի ունակությունները հասկանալով, մենք բոլորով սատարեցինք իրա, և հիմա համարում եմ այդ մեծ հաջողություն, որովհետև մարդը աշխատում է ու շատ լուրջ հաջողություններ կունենա։ Վարդենիսի ընտրությունները այս իշխանությունը այդքան էլ թեթև չտարավ, նույնիսկ Դանիելյանի գործողություններն էին, չէ՞ դրան։ Այո, դա շատ լավ բոլորով տեսանք, հիմա որ ես չասեմ էլ այդ մասին, տեսակ ինչքան պայքարեցին ու անտեղի,
այն դեպքում, որ դա բացարձակ տան մենք որ օրենքի սահմաններում արած բանը կառավարություն հենց ինքը ուզում է օրենքի խախտումանի, ինչ որ այա հասանք նրան, ես չեմ ասում այդտեղ հաղթանակ, հաղթանակը ժողովրդինն է, եթե համայնքին կարան լավ ղեկավար լինի, ուրեմն դա ժողովրդի հաղթանակն է արդեն, այդ կուսակցությունները այդքան էլ նշանակություն չունեն։ Նույն պայքարը նաև վերաբերում է այստեղ։ Իսկ հիմա այստեղ այդ պայքարը ես համարում եմ ընդհանուր հայկական ամբողջ աշխարհով մեկ, որովհետև մեր երկրը, մեր հայրենիքի վտանգը դա Ամերիկայում աշխարհի տարբեր ծայրամասերում ցանկացած հայի խնդրի առաջանում։ Մենք մանավանդ որ ապրում ենք ստեղ, մեր երեխաների ապագայի հարցն է։ Մեր երեխայի վաղվա օրը մենք պետք է այսօր դրա համար պայքարենք, որ մեր երեխաները նորից չընկնեն պատերազմի մեջ, այսքան զոհեր ունենան, որը այս զոհերը ոչ մեկ թող թեթև չնայի, էլի բոլորս էլ պարտավոր ենք խոնարհվենք այդ ընտանիքների առաջ, որովհետև իրանք ամենականքը վճարեցին, իրանց երեխեքի կյանքը զոհվեց, բայց գոնե պետք է հարգեն, պաշտպանեն իրանց տված արյան գինը, պետք է չզրոյացնեն, որովհետև իրանք պայքարել են հանուն հայրենիքի։ Իսկ հիմա ես չգիտեմ, մի որոշ մասը դա չհասկանալով կողմնակից է այն ուժերին, ովքեր այս ամեն ինչի մեղավորն են։